Երևանի կենտրոնում մթնոլորտը թեժ է։ Արտոնագրված հանրահավաքը վերածվել է զանգվածային անկարգության։ Ավելի քան 3000 ցուցարներ հայհոյելով իշխանություններին դուրս են եկել չարտոնված երթի։ Մի խումբ ակտիվիստներ կոչ են անում կազմակերպել երթ դեպի պետական կարևորագույն օբյեկտներ և նրանց դիմաց կազմակերպել նստացույց։ Ենթարկվելով ակտիվիստների կոչերին, հանրահավաքի մասնակիցները փորձում են սկսել երթը։ Նրանց է մոտենում ոստիկանները, սակայն համաձայնության չեն գալիս ցուցարների հետ։ Վերջիններս էլ հարձակվում են ոստիկանության զորքերի վրա և փորձում ճեղքել ոստիկանական պատը։ Ոստիկաններին սակայն հաջողվում է ջրաշիթերի և այլ անվնաս գործողությունների միջոցով հետ մղել ցուցարարներին։ Խոստովանենք, որ սա մի իրավիճակ է, որում Հայաստանը հայտնվել է ոչ թե մեկ, այլ բազում անգամներ։ Բարեփախտաբար այսօր ամեն բան տեղի ունենում ոչ թե իրականում, այլ սա ընդամենը Արձնի օդանավակայանի տարածքում անցկացված հրամանատարաշտաբային զորավարության ամփոփիչ փուլն է, ոստիկանության ստորաբաժանումների և ոստիկանության զորքերի մասնակցությամբ։ Զորավարությանը մասնակցում է ոստիկանության պետ գեներալ-լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանը, Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի հրամանատար, ոստիկանության պետի տեղակալ գեներալ-մայոր Լևոն Երանուսյանի ղեկավարությամբ։ Վլադիմիր Գասպարյանը վստահեցրեց, որ նման տիպ լայնամասշտաբ միջոցառումների ժամանակ զենք չի կիրառվում, անգամ եթե չհաջողվի ցրել ցուցարներին։ Զորավարություններն անցան առանց լուրջ վնասների։ Սա մեր աշխատանքն է։ Այդ կզարմանայի, պետք է զարմանայի երևի, թե ինչի նման միջոցառումները չի կազմակերպվել։ Եթե նման միջոցառումները լինեին և հասարակության համար, և ոստիկանության համար ընկալելի կլինեին բոլորի գործողությունները, և կարծում եմ մենք զոհեր չենք ունենա։ Սա այն մասնագիտական պարապմունքներն են, որը ուղղակի մենք մասամբ ցույց ենք տալիս ձեզ, մեր հասարակությանը, որպեսզի մեր հարկատուն տեսնի, ոնց ենք մենք պատրաստվում, որպեսզի մեր հարկատուն հասկանա, որ ոստիկանությունը ոչ թե խոսքի համար, այլ փորձում է իր բոլոր թերություններով հանդերձ, իզենք շատ-շատ են, այն ամենայնի փորձում է նոր ոստիկանի կերպ ստեղծ։ Զորավարություններից հետո Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հրամանով մի շարք ոստիկաններ խրախուսվեցին պատվոգրերով և մեդալներով։ Մարկոսյան, Սիրակ Օհանյան, Կոտայքի մարզ, Սլաքեն։